Նկարներում փորձել եմ արտահայտել իմ հույզերը, ապրումները, զգացմունքները։ Դժվար ժամանակներում հույսն ու լավատեսությունը չկորցնելու գեղեցիկը տեսնելու է հրավիրում նկարիչ Արթուր Ավալյանը։ Ցանկանում է իր ստեղծած վառ գործերով մարդկանց փոխանցել դրական հույզեր։ Այդ նպատակով վերջին տարիներին ստեղծեց այս շարքը, որը այժմ ցուցադրվում է Նկարիչների միությունում։ Եթե կարողանամ իմ նկարների միջոցով կապ հաստատել դիտողի հուզական աշխարհի ու իմ աշխարհի միջև, ես ինձ երջանիկ կզգամ։ Ավալյանի առաջին անհատական ցուցադրությունը «Հավերժ, շարժվող» պատկերներ խորագրով է։ Խմբակային ցուցահանդեսներ շատ է ունեցել։ Լավատեսություն հաղորդող գործերը ծնվել են մռայլ ուրերում, բայց նկարիչը հույսը չի կորցրել, էմոցիաները պատկերել է գունավոր։ Իր առաջին հայացքից վերացական աշխատանքները անվանում է իրական պատկերներ, որը ոչ թե պետք է տեսնել, այլ զգալ։ Այստեղ և կա պայքար, և կա շարժում, և կա պորտքում, որ ամեն ինչ դեռ լավատեսական է, վերևի մասն էլ պատկերել եմ արև, որ ամեն ինչ դեպի լույսն է գնում, լույսի հաղթանակը։ Ավալյանը ստեղծագործում է վաղ հասակից, բայց միայն վերջին տարիներին է սկսել աբստրակտ գործեր անել։ Հետաքրքիր հեղինակ, խորը, ուրեմն, հույզերով և իր կտավները, որը կարող եմ ասել վերջի շրջանի գործերն են, շատ հետաքրքիր են։ Բոլոր նկարներում առկա է սևը, որը նկարչի խոսքով ուղորթող գույն է, բայց լուսավոր պայծառ երանգները միշտ հաղթում են իր կտավներում։ Անի Ավաքյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։